Ի դեպ, Նիկոլ Փաշինյանը լրագրողների հետ զրույցում հայտարարեց. Հնարավոր է ինչ-որ փուլում Հայաստանը եւս բարձրացնի Ադրբեջանի սահմանադրության փոփոխության հարցը։ Եթե մենք նման հարց բարձրացնենք, կնշանակի մենք հակասում ենք մեր իսկ դիրքորոշումներին։ Անհասկանալի է, թե մեր սեփական դիրքորոշում ասելով ինքը ինչ նկատի ունի։ Օրինակ, մինչ այս հայտարարությունը նրա սեփական դիրքորոշումն այն էր, որ եթե Բաքուն պահանջի փոխել սահմանադրությունը, Երևանը կպահանջի նույնը, քանի որ Ադրբեջանի սահմանադրության մեջ եւս տարածքային նկրտումներ կան։ Այսինքն, Ադրբեջանից չպահանջել սահմանադրության փոփոխություն, դա հակասում է Փաշինյանի նախնական դիրքորոշմանը։ Փաշինյանը նաև ասում է. «Մենք մեր սահմանադրությունը կփոխենք, բայց դա Ադրբեջանի նախապայմանը չէ, դա մենք ենք այդպես ուզում»։ Այստեղ եւս ըստ երևույթին ներսում դիրքորոշումների համաձայնեցման խնդիր կա, քանի որ Արարատ Միրզոյանը այդպես չի կարծում։ Ըստ արտգործնախարարի, սահմանադրության փոփոխությունը այնուամենայնիվ Ադրբեջանի կողմից նախապայման է։ Փոխելու եք, թե չեք փոխելու, նախապայման է, թե նախապայման չէ։ Քանի անգամ է Փաշինյանը իրականությունը ներկայացնելուց խուսափելու, իսկ արդյոք կա դրա կարիքը, չէ՞ որ հանրության համար ամեն ինչ վաղուց պարզ է։